Կարծում եմ, որ Լատվիայի արտաքին գործերի նախարարը ուզում է հայ-ադրբեջանական կոնֆլիկտում կիրառել այն նոր մոտեցումը, որը կար ժամանակին, երբ ստեղծվում էր Եվրամիությունը, եւ երբ այսօրվա Եվրամիության անդամ որոշ երկրներ լուրջ հակամարտությունների, հակասությունների մեջ են գտնվում եւ ամենավառ օրինակը դա Ֆրանսիայի եւ Գերմանիայի հարաբերություններն, որոնք բավականին թշնամական էին նաև երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, սակայն Եվրամիության հիմքերը ստեղծելով այդ երկու երկրները կարողացան եղանակներ ձևավորել եւ մեթոդներ ձևավորել համագործակցության համար, իսկ համագործակցությունը կամաց վերացրեց այն հակասությունները, որոնք կային։ Որքանով է այդ մոտեցումը կիրառելի մեր տարածաշրջանում, կարծում եմ սկզբունքորեն հնարավոր է, բայց ժամանակավրեպ է այդպիսի խնդիր դնել պրակտիկ դաշտում, որպես հեռանկար, որպես ապագայի տեսլական ընդունելի է, բայց պարզ է, որ այսօր զուգահեռ բանակցություններ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ Եվրամիությունը դժվար կկարողանա կազմակերպել, առավել եւս, որ երկու երկրները գտնվում են տարբեր վիճակներում եւ ժողովրդավարության եւ տնտեսական ազատությունների առումով եւ եթե Հայաստանը կարող է ասոցիացիան համաձայնագիր ստորագրել, եթե ինքը պատրաստ լինի բավականին արագ, քանի որ արդեն ժամանակին կատարել է բոլոր նախապայմանները ասոցիացիան հարաբերություններ ձևավորել Եվրամիության հետ, մնում էր մի երկու աննշան կետ, ապա Ադրբեջանը շատ ավելի լուրջ առաջընթաց պետք է ունենա, որպեսզի հասնի ասոցիացիան հարաբերությունների մակարդակին։ Այնպես որ նորից կրկնեմ, որպես ապագայի համար տեսլական հետարքիր միտք է, բայց պրակտիկ առումով այսօր իրականալի չի։ Ղարաբաղյան վերջին իրադարձությունների համատեքստում կառուցողական ինչ-որ առաջարկ։ Այո, կարծում եմ, որ այդ հայտարարությունը անմիջապես կապված է հենց Ղարաբաղյան իրադարձությունների հետ, նաև ցանկություն կա այստեղ որոշակի կառուցողական ընթացք հաղորդել այն բանակցությունների, որոնք սկսվել են Վիեննայում եւ կարող են ունենալ հունիսին նաև շարունակություն։ Ինչ նորություններ կան այդ բանակցություններում, արդյոք ավարտվել են աշխատանքները։ Լեհաստանի դեսպանը Հայաստանում ասում է, որ մինչև 2016-ի վերջ կստորագրվի համաձայնագիրը, կստորագրվի արդյոք թե ոչ այդ ժամկետում։ Ըստ պաշտոնական տվյալների արդեն 3 փուլ բանակցություններ անցել են։ Զուտ բովանդակային առումով կարծում եմ այնտեղ լուրջ խոչընդոտներ չկան եւ իրոք եթե չլինեն նոր նախապայմաններ որևէ կողմից, ապա հնարավոր կլինի ավարտել եւ փաստաթուղթը ունենալ եւ ստորագրել մինչեւ 2016-ի ավարտը, մանավանդ որ ամբողջ այդ փաստաթղթի բովանդակությունը եւ նրա շուրջ բանակցությունները նրանք համեմատելի են մինչեւ 2013 թվականը Հայաստան Եվրամիություն բանակցությունների հետ ասոցիացիան համաձայնագրի վերաբերյալ եւ հիմնական խնդիրը, որը տեխնիկական է ըստիս, այնտեղից հանել այն դրույթները, որոնք հակասում են այսօրվա Հայաստանի կարգավիճակին Եվրասիական միությունում։ Բայց ես տեսնում եմ նաև այլ խնդիրներ, որոնք կարող են ծագել եւ այդ խնդիրները նոր նախապայմաններ են, որը դնում է արդեն Հայաստանը, ոչ թե Եվրամիությունը եւ Հայաստանը եւ նախապայմանը կայանում է նրանում, որ Հայաստանը պնդում է, որ այնտեղ պետք է մի կետ լինի, որը ասելու է, որ այդ փաստաթուղթը չպիտի հակասի Հայաստանի այլ ինտեգրացիոն ծրագրերում մասնակցությանը եւ բոլորին պարզ է, որ խոսքը գնում է Եվրասիական միության մասին։ Բայց ինչ հակասությունների մասին է, այսօրվա հակասությունների մասին է, եթե այսօրվա հակասությունների մասին է, ապա դա կարելի է ուղղակի հստակ փաստաթղթից հանել, այնինչ հակասում է, բայց եթե դա տեսական մոտեցում է, որ երբևէ որևէ հակասություններ չպետք է ունենալ, որտեղ մենք չենք տիրապետում ամբողջ ինֆորմացիային, թե ինչ է իրենից ներկայացնելու Եվրասիական միությունը ապագայում, որտեղ բազմիցս հայտարարել է, որ իր վերջնական տեսքը ինքը կստանա 10 տարի հետո, 2025 թվականին, դա նաև Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունն է, եւ այդ ընթացքում կարող են նոր նախաձեռնություններ լինեն,
ասենք, չգիտեմ, խոսքը գնում է ընդհանուր արժույթի վերաբերյալ, խոսքը կարող է գնալ կենտրոնական բանկերի ինտեգրման վերաբերյալ, խոսքը կարող է գնել հարկային նույն քաղաքականության մասին, այսինքն այնպիսի դրույթներ, որոնք արդեն կխոչընդոտեն ընդհանրապես որևէ լուրջ աշխարհակահաղական կենտրոնի հետ Հայաստանի խորը համագործակցությանը։ Եվ պարզ է, որ Եվրամիությանը պիտի որ այդ մոտեցումը մտահոգի, եթե չասեմ բացառի ընդհանրապես որևէ փաստաթղթի ստորագրում։ Ես այստեղ նույն զուգահեռ կանցկացնեի մեր բանակցությունների հետ ասոցիացիան համաձայնագրի շուրջ, այո, Հայաստանը միշտ ասում էր, որ այդ ասոցիացումը չպիտի խոչընդոտի հայ-ռուսական հարաբերություններին։ Այդպիսի հայտարարություն կար, եւ իրոք հայ-ռուսական հարաբերություններին ասոցիացիան համաձայնագրի նախագիծը, որի շուրջ բանակցությունները ավարտվել էին 2013-ի ամսվանը, հայ-ռուսական հարաբերություններին որևէ կերպ չէին խանգարում, բայց խանգարում էին մեր անդամակցությանը տնտեսական միությունում կամ Եվրասիական մաքսային միությունում կամ Եվրասիական տնտեսական միությունում։ Եվ երբ այդ հանգամանքը Եվրասիական տնտեսական միության եկավ եւ համատեքստ մտավ հայ-եվրամիության հարաբերությունների հետ, պարզվեց, որ ստորագրել հնարավոր չէ։ Իսկն հիմա էլ կարող է մի այդպիսի նախաձեռնություն լինի, դա կրկնվի եւ փաստորեն ստորագրումը հարցականի տակ կդրվի։ Կարծում եմ, որ հայկական կողմը այստեղ պետք է ավելի կառուցողական մոտեցում ունենա եւ բացառի միայն այն կետերի արկայությունը նոր ստեղծվող փաստաթղթում, որոնք այսօրվա Հայաստան որևէ երկիր հարաբերություններին հակասում է, ոչ թե պոտենցիալ ինչ-որ այլ դժվարությունների։ Փաստորեն ամբողջ քաղաքական մասը ասոցիացիան համաձայնագրի նախագծի պետք է որ այնտեղ մնա, կարող են ինչ-որ փոքր փոփոխություններ լինեն, եւ չի բացառում նաեւ դա տնտեսական որոշակի համագործակցություն, ուղղակի պետք է հանվեն այն կետերը, որոնք Հայաստանի մաքսային պարտավորություններին են հակասում Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, այսինքն ազատ առևտրի գոտի մենք որևէ այլ ինտեգրացիոն մոդելում չենք կարող ունենալ բացի Եվրասիական միությունից, դա իհարկե շատ անցանկալի բացառություն է, որտեվ պարզ է, եթե մենք համատենք եվրոպական շուկան, եվրասիական շուկայի հետ եւ ծավալներով եւ արդյունավետության աշխատանքի եւ բնական կլիներ, որ Հայաստանը ընտրություն կատարեր ի օգուտ մաքսային պարտավորությունների հենց եվրոպական Եվրամիության հետ եւ ոչ թե ավելի փոքր եւ տնտեսապես շատ ավելի վատ զարգացած մի միության հետ, բայց մենք հասկանում ենք, որ դա ավելի շատ այսպես քաղաքական որոշում էր, որը ինչպես վերջին զարգացումները ցույց են տալիս, որևէ կերպ իրեն չարդարացրեց։ Այսինքն անվտանգության խնդիրը, որ դրվում էր, ինքը որևէ լուծում չստացավ եւ ես կասեի հակառակը, եթե Հայաստանը ավելի ինքնուրույն քաղաքականություն վարեր 2013 թվականին եւ դրանից որոշ ժամանակ առաջ եւ հետո, կարծում եմ հենց Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները շատ ավելի բարվոք կլինեն, որտեղ Ռուսաստանը կհասկանար, որ գործ ունի լուրջ պարտների հետ եւ ոչ թե մի գործընկերոջ հետ, որը բոլոր զիջումներին պատրաստ է հանուն այդ հարաբերությունների, բնականաբար այդ կարգի իրենց ինքնաիշխանությունը չգնահատող երկրների հետ երբեք արդյունավետ չեն լինի։ Բան ասած, բայց հայ-ռուսական հարաբերությունները զգալիորեն փոխվել են վերջին ամիսներին, համաձայն չեք, դա չի կարող ազդել։ Համաձայն եմ, որ հանրային տրամադրությունները որոշակի փոփոխություն են ունեցել եւ մենք տեսնում ենք բավականին մեծ շրջանակներում մեր հասարակության անվստահություն Ռուսաստանի նկատմամբ, բայց ինչպիսի դա հետևանք ունենա մեր պաշտոնական քաղաքականության համար, դա դեռ վաղ է գնահատել, որտեվ մենք չենք տեսել առայժմ այնպիսի կտրուկ որոշումներ, այնպիսի
հստակ մոտեցումներ ինքնիշխանությունը պահպանելու եւ պաշտպանելու առումով, որոնք պետք է լինեին, ասենք, ես համարում եմ, որ բավականին լուրջ սխալ էր, որ ժամանակին, երբ տեղափոխվեց կառավարության ղեկավարների, Եվրասիական միության կառավարության ղեկավարների հանդիպումը Երևանից Մոսկվա, կարծում եմ Հայաստանը չպետք է դրան երբևէ համաձայնվեր, եւ այն փոխհատուցումը, որ մենք ստացանք իդեմս Երևանում անցկացված հաջորդ հաղորդմանը, դա բոլորովին բավարար չէր, քանի որ դա ուղղակի վիրավորական կեցվածք էր եվրասիական անդամ երկրների կողմից, որոնց ես նույնիսկ գործընկերներ չեն կարող կոչել տվյալ պահին, խոսքը հիմնականում Ղազախստան, Բելարուսի մասին է։ Ավելի արժանապատիվ ինքնուրույն վարկագիծ հիմա չեք տեսնում, ասենք, իշխանությունների։ Առայժմ ավելի շատ հայտարարությունների մակարդակով, բայց ոչ թե պրակտիկորեն, կուզենայի համոզվել նաև պրակտիկ քայլերի միջոցով, բայց մի բան մենք տեսնում ենք, որ նույնիսկ այն տրամադրությունների փոփոխությունը, որ եղավ Հայաստանի հասարակությունում, արդեն իսկ ազդեց Ռուսաստանի վրա, եւ այդ Երևանում անցկացված հանդիպումը կառավարությունների ղեկավարների եւ ասենք այդ զենքի մատակարարման արագացումը, հա, այդ 200 միլիոնանոց վարկի դիմաց, այդ բոլորը խոսում է նրա մասին, որ Ռուսաստանում որոշակի մտահոգություններ են տեսնում եւ ես կցանկանայի, որ այդ մտահոգությունները միշտ լինեն, որ եթե Հայաստանի նկատմամբ հարգալից վերաբերմունք չլինի, Հայաստանը կարող է եւ որոշ քայլերի, որոնք մեզանից ակնկալում են Մոսկվայում, չգնալու։